Պարոն նախագահ, թեև դատական նիստն է մեկնարկելու, ամեն դեպքում չեն կարող չհարցնել Դավիթ Համբարձումյանի կալանավորման դրվագի մասին։ Օրինաչափությունը այս պարագայում պահպանվեց, ընդդիմադիր գործիչ է կալանավորվել, ձեր դիտարկումները։ Մենք այդ առիթով դատավճռից անմիջապես հետո հայտարարություն ենք տարածել, որտեղ մեկ անգամ եւս ընդգծել ենք, որ Հայաստանի դատական համակարգը քաղաքականացված է եւ դատավճիռները, այսպես ասեմ, կախված են մի անձի կամքից։ Ակնհայտ է, որ ամբողջ դատավարության ընթացքում որևէ լուրջ ապացույց չի ներկայացվել կապված Դավիթի կողմից հանցավոր գործունեության հետ։ Բացի դրանից, այդ հոդվածով աննախադեպ, ուրեմն, ժամկետ է կիրառվել։ Բնականաբար այդ ժամկետը կիրառվել է, որպեսզի որևէ կերպ համաներումը չազդի այդ պատժամիջոցի վրա։ Պարոն նախագահ, եւ մի դիտարկում, ինչու արևմտյան այսպես կառույցները, միջազգային կառույցները պահպանում են իրենց այս լռության ուխտը եւ ձայն չեն հանում, բացառությամբ մի քանի անհատների եւ մի քանի կազմակերպությունների։ Շատ պարզ է, շատ պարզ է, որտեղ նրանք սատարում են այսօրվա իշխանություններին, ոչ թե սկզբունքներով են շարժվում, այլ շահով են շարժվում։ Ամեն դեպքում, երբ որ շփվում էիք ժամանակին արևմտյան պաշտոնյաների հետ, սա էր իրենց պատկերացրած ժողովրդավարությունը։ Ոչ, ոչ։